դեռևս Հայաստանի Հանրապետության որոշ տարածքներ օկուպացիայի տակ են Ադրբեջանի կողմից։ Ինչպես եք բացատրում Ռուսաստանի չմիջամտելու եւ իր ՀԱՊԿ պարտավորվածությունները չկատարելու պահվածքը։ Ես առնվազն կարող եմ ասել, որ հավաքական անվտանգության պայմանագրի գործունակության եւ պայմանագրունակության առումով ձեր նկարագրած իրավիճակը խոսում է ճգնաժամի մասին եւ դա չեմ կարծում, թե միայն Հայաստանի պրոբլեմն է, դա հենց ամբողջությամբ հավաքական անվտանգության կազմակերպության պրոբլեմն է։ Ինչ վերաբերվում է բացատրություններին, գիտեք, բացատրությունները ամենատարբեր կարող են լինել, բայց ես չեմ կարծում, գոնե մեր տեսակետից բացատրությունները կարևոր չեն, եւ այն, որ Հայաստանի հանրությունը խորը հիասթափություն է ապրել եւ ապրում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործելակերպի վերաբերյալ այդ առումով, կարծում եմ ակնհայտ է, եւ նաեւ սա է պատճառը, որ մենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության 2022 թվականի աշնանը Երևանում տեղի ունեցած գագաթաժողովի ընթացքում Հայաստանը չվավերացրեց, չմիացավ մի շարք պայմանագրերի եւ մի շարք փաստաթղթերի, եւ քանի որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում որոշումներ ընդունվում են կոնսենսուսով, այդ դեպքում որոշում չընդունվեց։